Արմարության երկար տարիներ թե տարբեր երկրներ թե միջազգային կազմակերպություններ ճանաչել են հայոց ցեղասպանությունը, դատապարտել են, սակայն դեռ տեսնում ենք, որ Թուրքիան շարունակում է ժխտողական քաղաքականությունը, ինչ անելինք ունենք, բացի այն, որ պետությունները կոչեր ու բանաձևեր են հղում։ Պետք է թուրքական հասարակության հետ աշխատել, թուրքական տարբեր քաղաքացիական հասարակության ինստիտուտների հետ, պետության հետ, բոլորի հետ պետք է աշխատանք տանել, որովհետև ցեղասպանությունը այո բազմաթիվ երկրներ ճանաչել, դատապարտել են, վստահ եմ, դեռ ճանաչելու են եւ դատապարտելու են, բայց մեզ պետք է որ Թուրքիան ճանաչի։ Հետեւաբար Թուրքիայի հետ է պետք աշխատանք տանել, եւ այդ աշխատանքը տանելը ես նաեւ տեսնում եմ հարաբերությունների կարգավորման համատեքստում, որովհետև մեր հասարակությունները պետք է իրար հետ խոսեն։ Ժամանակին, երբ որ այսքան սրված չէր, հետ պատերազմյան շրջանի մեջ ենք, ես հիշում եմ, որ տարբեր գիտնականներ, իրապաշտպաններ, տարբեր հասարակական գործիչներ, գրողներ Թուրքիայից ընդունում էին ցեղասպանությունը, ընդունել են, ներողություն են խնդրել անգամ, մենք նման օրինակներ ունենք, նաև այստեղ են եկել, դա տեսել ենք, դա անենք։ Հիմա մենք էլ մի փուլ ունենք, որ գնում է մի process, որով փորձ ենք անում հավորել ծամանները, բացել դիվանագիտական հարաբերություններ հաստատել։ Ստացվի դա թե ոչ, դա կախված է նաև Թուրքիայի պետության անկեղծությունից, որքանով են նրանք անկեղծ այդ գործընթացի մեջ մտնելով, այսինքն նրանք գործընթացը զուտ որպես գործընթաց են դիտարկում, թե գործընթացը դիտարկում են իրավիճակ, որ ունի արդյունք, որը հստակ արդյունք ա տալու, էլ։ Բայց Թուրքիան առանց նախապայմանների է հարաբերություններ ուզում հաստատել Սավոքանով, այդ մենք էլ ենք առանց նախապայմանների ուզում հաստատել, եւ միշտ այդպես եղել, դա նորություն չի։ Հայաստանի Հանրապետությունը միշտ առաջ է քաշել առանց նախապայմանների հարաբերությունների հաստատում։ Բայց այս ժամանակ մենք ճանաչում ենք պետություն ենք եղել, մենք եղել ենք ուժեղ պետություն, մեզ հետ հավասարը հավասարի հավաքում։ Որ ում պատասխան։ Եթե ցանկանար խաղություն, եթե Թուրքիան իսկապես ցանկանում է խաղություն հաստատել, այդ դեպքում ինչու է շարունակում իր ժողովրդական քաղաքականությունը։ Սա արդեն հարաբերությունների հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը հայկական կողմը երբեք չի կապել նախապայմանների հետ։ Եվ հետեւաբար ակնկալում ենք, որ թուրքական կողմն էլ չկապի որևէ նախապայմանի հետ, եւ այսօր որևէ նախապայման չկա, հայտարարվել է հստակ պաշտոնական փաստաթղթով, որ խոսակցությունը շարունակվում է առանց նախապայմանների, եւ մենք շարունակում ենք այդ խոսակցությունը։ Եվ դրա համար եմ ասում, եթե անկեղծ են, պետք է հարաբերությունները հաստատվեն, սահմանները բացվեն, որից հետո մեր հասարակությունները կշարունակեն շփումներ ունենալ։ Որպես հասարակություններով դեսպան, ի՞նչ նախադրյալներ եք տեսնում, երբ նրանց կողմից հնչում է ճշնամական վերաբերմունք, իսկ մեր կողմից խաղաղասիրական։ Ի՞նչ եք տեսնում, ի՞նչ քայլեր, ի՞նչ նախագծեր, ի՞նչ ծրագրերի մասին եք խոսքը, երբ մեր իրենց երկրը։ Որաշ մեկ նրանցումն է կապվում։ Թուրքիայի։ Դուք խոսում եք Թուրքիայի հետ բարեկամության։ Ուրեմն այս պահին Թուրքիայի հետ կներեք, երի դուք խոսքերը փոխում եք, դուք բարեկամություն բառ լսեցիք։ Դուք ձեր խոսքի մեջ ասացիք բարեկամություն, որևէ մեկից լսել եք բարեկամություն, իհարկե դուք դեմ եք բարեկամության նախապայմանների հարաբերություններ հաստատել։ Դե դրա համար դուք պատի դուք հասկանում եք, դուք խոսքերը փոխում եք, ընդհանրապես process-ը խեղաթյուրված ներկայացվում է, եւ հետո ասվում է, բայց ինչի՞ էսպես եղավ։ Process-ը հարաբերությունների կարգավորման մասին է, հարաբերությունների կարգավորումը նշանակում է դիվանագիտական հարաբերությունների հաստատում, սահմանների բացում, որից հետո կունենանք հնարավորություն իրար հետ շփվելու։ Հիմա այս փուլում մենք ունենք մի իրավիճակ։ Իրավիճակը հետեւյալն է. մենք ունենք պաշտոնական երկու ԱԳՆ-ների հայտարարությունը, որոնց մեջ ճշտամական որևէ բան չկա, այսինքն որևէ նախապայման չի դրվել, եւ դա է ինձ համար հիմնարարը։ Մեր պետության համար ԱԳՆ-ը այդ հայտարարությունն է հիմնարարում, որտեղ ասվում է, որ թուրքական կողմի հատուկ ներկայացուցիչը, հայկական կողմի հատուկ ներկայացուցիչը հանդիպեցին, խոսեցին, հա, եւ պայմանավորվել են առանց նախապայմանների շարունակել հանդիպումները։ Սա է մեզ համար դուք։ Մնացածը հասկանում եք, մնացածը կողքի խոսակցությունները, ես կողքի խոսակցությունները չեմ մեկնաբանում։ Պարոն Արքա, դուք կարող եք հաստատել, որ այդ բանակցությունների ընթացքում հայկական կողմին չի եղել առաջարկ ցեղասպանության ճանաչումից հրաժարվել։ Ոչ միայն ես կարող եմ դա հաստատել, այլ բոլորը, որովհետեւ կա փաստաթուղթ։ Կա հստակ փաստաթուղթ, եւ այդ փաստաթուղթում գրված է, որ բանակցությունները գնում են առանց նախապայմանների։ Այսինքն մենք հիմա փակ դռների հետևում ինչ խոսում են,
Վերջում դա դառնում է փաստաթուղթ։ Եթե փաստաթուղթում չէ հրապարակված, որտեղ կետերով նշված է, որ համասպանության հանդիպումներից։ Ես ուզում եմ հասկանամ։ Մենք նույն բանի մասին ենք խոսում, թե տարբեր։ Ռուբինյան Քլիչ հանդիպումից հետո կա հայտարարություն, հայտարարության մեջ գրված է, որ հարաբերությունները, հարաբերությունների կարգավորման գործընթացը առանց նախապայմանների պայմանավորվել ենք շարունակել։ Սա է հիմքը ժողովրդի։ Իսկ Շուշիի հռչակագիրը, որտեղ նշված է, որ եթե Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը վտանգ սպառնա, Թուրքիան որպես ռազմական գործընկեր է հանդես գալու։ Ցեղասպանության մասին պետք է Հայաստանը մոռանա։ Դրանք Հայաստանը, որևէ իր շրջապատում գտնվող երկրների տարածքային ամբողջականությունը սպառնում է։ Բայց այդ փաստաթուղթն արդեն օրինակ Թուրքիան եւ Ադրբեջանը փաստաթուղթ են ստորագրել։ Հայաստանն ու Ռուսաստանն էլ են փաստաթուղթեր ստորագրում։ Կաղաղուրի երկրների հետ էլ ստորագրենք։ Երկկողմ հարաբերությունների վերաբերյալ փաստաթուղթը մեր մյուս երկրի հետ երկկողմ հարաբերությունների հետ ո՞նց եք դուք կապում։ Ես ուղղակի ուզում եմ մենք մնանք տրամաբանության մեջ։ Տրամաբանության մեջ հարցեր տակ, տրամաբանության մեջ պատասխան։ Ես բոլոր հարցերին պատասխանեցի կարծում։ Առանց նախապայմանների Թուրքիայի նախապայմանը, ինչպես իրենք են նշում, առանց նախապայմանների լինելու հարաբերությունների կարգավորումը, այդ դեպքում իրենց շահավորն է եւ ինչու հիմա են իրենք որոշում հարաբերություններ կարգավորել, երբ որ նախկինում ստապոս նախապայմանները իրենք առաջացել։ Ուրեմն այս գործընթացը մի քանի անգամ եղել է եւ գիտեք, վերջին անգամ որը եղել է, եղել է Սերսաքսյանի նախագահության տարիներին, որը էլի չի ստացվել։ Ես ինքս որպես հ քաղաքացի այն ժամանակ էլ եի կարծում, որ գործընթացը պետք է ավարտին հասցվի եւ պետք է հարաբերությունները կարգավորվեն։ Չի ստացվել այդ ժամանակ։ Հիմա սա նոր փորձ է։ Մենք հույս ունենք, մենք հույս ենք հայտնել, որ թուրքական կողմը անկեղծ կլինի եւ այս անգամ մենք կարողանանք հասնել դրան։ Հիմա դուք ասում եք, բա ինչի հիմա, սա ինչի հիմա չի։ Սա 91 թվականից եղած օրակարգի հարց է։ Նախապայմանների չեմ ասում, ինչու հիմա։ Ասում ինչու պետք է հիմա։ Լավ չի, որ հիմա առանց նախապայմանների համաձայնվել են։ Լավ չի։ Ռիսկեր չկան դրա հետ կապված։ Պատերազմից հետո թվլացած է Թուրքիան։ Ուրեմն Հայաստանն էլ բազմաթիվ բաներից փորձում է եւ փորձելու է օգտվել Իշայիրը։ Մի քիչ պետք է Հայաստանի շահերից խոսել։ Ասենք մենք անդադար քննարկում ենք, թե ով է ինչից ուզում օգտվի, որ ասենք մենք չօգտվենք։ Մենք պետք է օգտվենք։ Մենք ինչ ենք օգտվել։ Տարատեսակ իրավիճակներից Իշա Հայաստանի Հանրապետության։ Կարող ենք ասել, մենք Թուրքիայի արտգործնախարարը ցեղասպանության օրն է։ Հա, հենց ցեղասպանության զորի հիշատակման օրն է։ Դուք դրա մասին հարցեր չտվեցիք։ Ինձ համար այսօր ուժեղ պետություն կառուցելու օրն է։ Շատ լավ, բայց ցեղասպանության կանխարգելման միակ միջոցը ուժեղ արդյունավետ պետություն ունենալն է։ Եվ ես ամեն անգամ այստեղ գալով դրանից եմ խոսում։ Նույն ուղերձը հիմա եմ տալիս։ Եվ ուժեղ պետություն ունենալու համար նաև մենք գնում ենք այդ պրոցեսին, ինչի մասին արդեն խոսեցի։ Շնորհակալ եմ, լավ եղեք, առողջություն եմ ձեզ ցանկանում։ Ես լուսանկարներ չեմ մեկնաբանում, ես ԱԳՆ հայտարարություններ եմ մեկնաբանում, շնորհակալ եմ։ Իմ լուսանկարն էլ ասեք թող իրանք։ Ես մոտ եմ։ Չէ, ես դուրս եմ գալիս, հասցեցի։